մասնակցել եմ 92-94 թվականների պատերազմին ու երազանքս եղել է Շուշի ապրելը։ Հետազոտվեց 2000 թվականին եկա Շուշի ապրել դպրոցակով ու հանգամանքներ այնպես դասավորվեցի, որ հետնվեցի Լիսագորում եւ այդ օրվանից մինչեւ հիմա մնացել եմ այստեղ։ Ողջ կյանքս նպատակ եղել է Շուշի ապրելը, իմիջիալս որը իրագործելու եմ, իրականացնելու եմ անպայման։ Ես բոցորցակ հույսս չեմ կորցրել, տարածքային կուրսները ոչ մի բան։ Դա միշտ էլ եղել ապատմության ընթացքում լինելու է, զուտ մարդկային էր, ափսոս, այդ արծը, ջայրները զոհվեցին, բան թե տարածքայինը բացարձակել եմ, ասում, ողը կարող է իրադրությունն ես փոխվի, որ կրկնակի ավելի տարածքում ունենք, ուղղակի զուտ այդ ջայլությունն էր, ափսոս։ Ինչ է պետք դրա համար։ Պատրաստվել, չշտապել, նախ պատրաստվել, իրոք թեկուզ մի որոշակի էլի զեջումների գնալ, ոչ մարդկային, բայց պատրաստվել այնպես, որ առաջնորդվելով այն սկզբունքով, որ Թուրքին պիտի իրոք ջարդեց, որ հետը կարողանաս խոսել, ինչ-որ պայմանագրերով տալ առնելով բանով չի լինի, պիտի խեղճացնես, նոր քո նպատակին հասնես, իսկ դրա համար պիտի ուժեղանանք, զորանանք, միաբանվենք, գյուղերը շնասնենք, համար մեկը բնակչությունն է, որ բնակչությունը գա, թող ոչ մի բան չանեն, ոչ մեկը չի պահանջում, որ ինչ-որ կռվողներ կան, այս անունն են բնակչություն, որ Թուրքը տեսնի, որ հողը ապրում է, շնչում է, իսկ հողը ապրում, շնչում է մարդկանց, բնակվող։ Վախոճեք, չէ՞, այս քերծերը որ կա, սա Թուրքերն են դրանք։ Այս երեք քերծը։ Այդ դրանք Թուրքերն են։ Մեր նպատակն էնա, որ զանգը հնչի, դեստեք սպարտս 800 մետր ուղիղ գծով։ Որ Թուրքերը լսեն, որ զանգը հնչմա դպրոցը, դպրոցը կա, այսին գյուղը գործմա։ Միշտ ասել եմ, բոնո, 5000 հոգի կարա ապրի գյուղը, միջին տարի 98, դասինք այդ գյուղը չկա, եկուր չկա, դպրոցը լի, ճայլություն լի, գյուղը լի, ենեն, իրանցինատու, շատ իրանցինատու, բացի ուսումնական պրոցեսը, դպրոցը պահում ենք, որ զանգը հնչի, իրանք պայթեն։ Իսկ բնակչության մոտ վախ առաջացնել անհանգստություն։ Չէ, վախը գիտեք ոնց բանովա, եթե Թուրք կողքին ենք, պետք է վախ չասեմ, զգույշ չլես, ինչքան է երաշխիքելի այդ գարանտի ասածը, պետք է միշտ զգույշ լես։ Հետո մենք առաջնորդ ենք այն սկզբունքը, որ մենք մեր հողը մենք թող իրանք զենց վախին։ Մենք ու չպետք իրանց վախինանք։ Բայց ամենայն դեպս դե որ մի ավտոմատի նշանակության տակ ենք, ամենայն դեպս զգուշությունը պետք է միշտ պահենք։ Համար մի բանը ասեմ, բնակչությունը պետք է շատանա, եթե իրանք տեսեն մենք շատ ենք, ուզում է ասլան դառնան, ինչ ուզում է դառնան, ոչ մեկ իրան թույլ չտա Թուրքը, նրանք էլ բան չդառնան էլի, որ մտնեն բան, որ շատ բնակչություն կա, որտեղ նա 2-3 հոգի են, ամեն մի այն ցանկացած պատահական դուսպրծուկի կարող ավտոմատերևնի կամ մտնի վախասնի, բայց որտեղ նա լիքը ժողովուրդ կա, կյանքը իրան թույլ չտա, կվախենա, այսինքն բնակվելով, բնակությամբ։ Միշտ ասել եմ, հողը պահելը դա ավտոմատ չի, որ կրակ ես բանը ավտոմատը, եկ սրաման գտանք գնաս ուրիշտեղ, այդ հողի վրա ապրելու է։ Ես է մեր բանը, պահուստային զանգնա։ Ինչու պահուստային, որ լույս չլինի սրանում։ Չէ, չէ, առաջ բան էր, տագնապի դեպքում, դե որ լուսավորություն բան կանջած չէ, ասենք խփում են ռակետով բանով, տեսա, որ վերջը հոսանքից է չլինի, որ սանով տանք, մի դարլա հիմնականը։ Հիմա լույս չի լինում գյուղում, հաճախ է անջատումները լինում։ Դե նոր տվին հենց։ Բարև ձեզ։ Շտեղանը կյամ, շտեղը քինամ։ Հարևանը մին երկու փադոնար, ասալա եկ կտրե։ Մարդեն քլի, իս դրուժ բաւնիմ։ Քեցան քոմեդիան։ Մինես մինին քոմեդիան կանամ։ Վերկարին քես Լիսագորում գոյատիվինք։ Դիժիրա։ Դիժիրչ։ Ռուսենա մեր կողքեն։ Վեշմին պինամուկ վեշ վախամանք, մեր հայրենիքնա։ Մոնքալ
Özümünk bir մեր հայրենիքը պահինք, լիսագորը պիտի ուժեղանա, լիսագորը պիտի բազմանա, լիսագորը բնակությունը, ժողովրդը լրիվ լավ են, ժողովրդը իրար հետ համախմբած, ապրում ենք, ոչ մինանանավողրմություն չեն խնդրում, աշխատում են, ապրում են, ամեկը իրանց… Հասեց Գազնել, առավոտ շուտ երեմ կենը վեր մի կոպե խմիմ, էնը կոպե խմում են պրծնում է գազը, ժամի չորս են, առավոտ ժամի չորս են, առավոտ ժամի չորս են, առավոտ ժամի չորս են, Լիսագոր զբաղվում ենք մեղվաբուծությամբ, անասնապահությամբ, մի քանի հատ ճանճ ունի, մին 15 հատ ճանճ, դրան ավնքլել զբաղվելիս, դե անասունն է այլել, կրվեն վաղթը վեր կրվ այլել, էլ չկա, նորից հոզում ենք ստեղծինք, անորոշ վիճակում ապրում ենք, լի, դե շտեղ քինանք, բախում ենք, դիչի վեր բախում չենք. Բայց դե ուրիշ տեղ էլ չկա վեր, գիտամ քինամ, ասենք շտեղ քինանք։ Երևի ամեն մարդու հետ իրան վստահությունը, ապահովությունը, իրան տաննա, իրան շենումնա։ Հա, արդեն գիտում եք, կապուտը հարմարվալ ենք, հե ամեն առավոտ ես ճիշտը վեր երեմ կենում, ասում ես եմ հալասավ, վերիրի գինը, քոնի մնում, են եմ չէ եսը, միզանա վերևնա։ Են լուս էրեն անում ակուշկեն, երևի էտ հուսավ ես տղ ապրումում, դի ասիմլի, ամյուսինս է վեշ մին տղ հարմարվում չի, ասմա ես շենում նմոզում ապրիմ, կաղաքում նընքլել ասմա չեքինանք շենում ապրինք, դե եկալ ենք դիտի անորոշ հել ապրում գյուն, Հետա ծիկ տամուրի շինչ, են հասարակ քոլերը վերտսնում, են ծարերը վերտսնում, անկախինձյան ասում, բայ ստղան ենքան բերքում ես կաղալ, կաբուտը ծիկ հատամ։ Հետ ել ոզում չունք դուսկյանք, ասում ենք բա մեր ստեղծածը թողինք թորքը կյատ Սկզբի վաղթը վեր եկալ եմ գործի վխվխել ամիկա, դաժը այդ կամազը պիցրյան ակշանալը, ինձ այդ է ապասնելը, վխելիս մուրա ես պիս։ Բայց հենք։ Մենք չէ, սովորական արդեն, ամեն ինչ սովորական ատրան, դաժը կշերնեն էլ Պրոստը Հաղարաբաղցին դու խավապ։ Կողկը հաստա, հա։ Համեր հատկանիշնա։ Կողկը հաստա, տրայտ է ամեն ինչին հարմարվումա։ Ինս դիատվա։ Ինչ որ սխեսնը հատ, ետ եկ ամ Հաղարաբաղ գիտումչ։ Ամեն ինչը պրոբլեմ աստող։ Հակել հնարավոր չի, որվտև խոխեք շտեղ կինան, միակ տղը դպրոցնա, վեր շատ խոխայինի, շատ լավենի, ավելի լավ կնի, բայց դե լավ ավեր ետ եկալուն ժողորդ, խոխահունինք, պարկասցում։ Ես կզբից ապրում եմ Հադրութում, պատերազմից հետո վերադարձամ այստեղ, մոր Քրիստունն է մնում, եկամ բնությունը այստեղ շատ հավանեցի, մարդիկ նույնպես լավն են,
Այստեղ բնություն կա, ամեն ինչ լավ է այստեղ։ Մեր գյուղը բանը հիմա թուրքերի ձեռնն է։ Աղավնատար շրջան գյուղ հարար Քաշաթաղում։ Մենք ընդեղ ենք մնում, հետո որ պատերազմ անցավ, մենք գնացինք Երևան տատիկից տուն։ Հետո մենք եկանք ստեղ, սկզբի մոտերքին շատ էինք վախենում, հիմա քանի որ ռուսները հսկում են, հայերի մեր զինվորները վերևում ես հսկում են, էլ արդեն վախ չկա։ Իրանք ընդեղ են, որ մենք հանգիստ քնենք էլի։ Ինչպեսին կուզենայիք Լիսագորի ապագան տեսնել։ Օրինակ կուզենային, որ այստեղ մանկապարտեզ լիներ, որպեսի փոքր երեխաները հաճախեին, խաղահրապարակներ լիներ, դպրոցում ավելի շատ երեխաներ լինեին։ Երեխաները շատ լինեին, տղաները, տղա երեխաները, ով գնացել է, ետ գա։ Համար մեկը բան բարերարները ճակցան, հատկապես կցանկանայի շեշտել ասատուհի Սիմոնյանին, հատկապես։ Տոլ անասուններ, տները վերանորոգում են, պետության աջակցան։ Իրոք ոտք են կանգնում արդիկ, չաշված, որ կարմիր խաղաչ բան, սնունդու բանով, այդ առումով նորմալ է։ Ինչ է պետք այսօր Լիսագորց։ Բա համար մեկը դե այմ ասում, գազ չունենք, 21 որ դարի 21 թվականին բնակավայրում գազ չլինի, արդեն ամիս կես է, ու հարցը գազն էլ չի հասկանում, ասում են բարձր մակարդակների հարցը, կոնե զգուշացնեն երբ կլինի, երբ չլինի, մարդիկ իրենց հաշվարկի իմանան։ Լույսը մի օր կա, մի քանի օր չկա, դա էլ միշտ ասում են Հայաստանից է ինչ-որ։ Դիմանում ենք, չենք կարող որևէ բան ասել, որովհետև հասկանում ենք պետությունն ինչ վիճակում է, բայց նաև մարդիկ, որ ապրում են, այս թվին գազ չլի, լույս չլի, չգիտեմ, ջուր չկա, մի քանի տներում կա, բոլորս է տներից ենք օգտվում։ Ունենք շատ եկողներ, ասեմ, ահագին մարդ ունենք, հենց հիմա ոչ թե Հայաստանում են, այլ Ստեփանակերտում, ուղղակի բնակարանների հարցն է, այնը պետությունը բանը վերանորոգում է, կգան։ Հա, զուտ ժամանակի հետ կապված խնդիր ունենք, որ հիմա էլ շատ է ցանկանում ենք առաջ հարցնել, թե կամ որտե՞ղ ապրեմ։ Տները պիտի վերանորոգեն, դե վերանորոգում են, կգան կապրեն։ Նաև ունենք Քաշաթաղից, Հադրութից ընտանիքներ, որոնք գալիս են, իրոք օգտում են, ամեն ինչ, անասունով, բնական են, հա, գյուղաց կողքին, ամեն ինչ արվում է, մնում է, մարդիկ հաղթարեն ինձ մեջ, այդ է բանտկային է, բնական է, որ գարանտիա, երաշխիքը, ապահովության, դե ապահովությունն էլ ես թվին Ղարաբաղում ով կարող է տալ, որտեղ էլ ապրես սահմանն ես, այսօր, ասինքն դու պիտի քեզ գաս որպես սահմանապահ, անկախ տարածքից միշտ պիտի իմանայինք, որ մենք սահման ենք, որովհետև ժամանակակից տեխնիկայի պայմաններում Ղարաբաղի տարածքը ինչ են լինի, այդ ինչքան դառա, որ աշխարհի որ ծայրից ասես կարող են խփել, այսինքն դու միշտ սահմանապահ ես, ինչ մնաց այս պայմաններում, միշտ պիտի գաս ընտանիքդ բերես այն զգացողությամբ, որ դու գնում ես քո հողը պահես, անկախ նենց որտեղ ես ապրում Ղարաբաղում, որտեղ էլ ապրես սահմանի վրա ես։ Հազար տարի ինչի շնորհիվ ենք, քանի ազգ է վերացել պատմության ընթացքում, հայամիջտ մնացել է, ինչի շնորհիվ, դա իրոք անբացատրել նաև երևույթ է, որտեղ դա գենի մեջ է մտած հայի, թե ինչ է, որ էլ եմ ասում, հզոր պետություններ ու ազգ են վերացել, մենք մեր հողի վրա ենք, այս կապ չունի այս պարտություններ բան, շատ կներեք, դե զոհեր ենք տվել բան այդ հասկանալու է, բայց սենց բաներ ենք տեսել, բայց էլի մնացին ենք, չէ ցեղասպանություն ենք տեսել, ցանկացած պատմական ժամանակաշրջան, որ վերցնեք, շատ ավելի դժվար վիճակներ են եղել, քան այսօրը, ուղղակի մեր վրա է, մենք ավելի ծանր ենք տանում, բայց միշտ է պայելու, որովհետև արյան գենի մեջ դա մտած է, քո հողի վրա պիտի ապրես, քո հողը պիտի ծաղկացնես, շնացնես, համար մեկ բանը իմ կարծիքով իհարկե, մի կողմ դնելն է բոլոր տարածայնությունները, ուսակցական, չգիտեմ, նույնիսկ մարդկային բան բոլորը մի կողմ դներն է, այս պայն միաբանվելն է, միավորվելն է հանուն մեկ նպատակի, ծանր վիճակում ենք, այդ է մարդկանց շատ մարդ չի գիտակցում, որ մենք իրոք ճաղճախիչ պարտություն ենք կրել, պիտի միաբանվենք, պիտի համախմբվենք, պիտի որոշ ժամանակ ատամները սեղմած ապրենք ու պատրաստվենք ամեն ինչը հետ վերադարձնելու։
որ ինչքան ժամանակ կպահանջվի, չգիտեմ, բայց հաստատ կգա այդ օրը։ Լիսագորը Արցախի այն գյուղերից է, որ գուցե ինչ որտեղ ոսկոր է թշնամուն կոկորդում, ռազմավարական նշանակության, ճանապարհի վրա։ Նշանակ, նույնիսկ ընդհատեմ, այս բանը մայրուղին տես մեկ չէ, եթե լիսագորը չլինի, կանելի գյուղ բանը եղծահողը հինշնը մեջ չէ, բայց այս Գորի Ստեփանակերտ ճանապարհից թեկուզ մի քանի կիլոմետր աջուր ձախ են գած։ Միակ գյուղը, որ կանգնած, այսինքն եթե այստեղ բնակի չլինի, դե մենք համ Թուրքիայի կան կմբնակվեն կամ թեկուզ չբնակվեն, կդառնա ներքին ճանապարհ Թուրքիի համար, Շուշի Բերձոր։ Այսինքն սա իրոք, լավ ասենք, ոսկոր ենք Թուրքի կոկորդում, եթե չլինի, դե դա ոնց որ նվեր տասելի Թուրքին։ Որտեղով ինչ թուրք ուզում է լինի, որ անցնում է, գիտի, որ հայկական գյուղ է, հենց ճանապարհի վրա։ Դա որ չլինի, ազատ կնան կգան։ Մենք ոնց ասեմ, դերն հա, որ հայեր են։ Թե մակավախենան, չեն վախենա բան, բայց որ զսպող ուղղակին դա հաստատ մեր գործիչան ապրելով։ Պինդը մենք պինդենք, մնում է շատանանք։ Կանք պիտի, ոնց էր, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Ես ուշտեղ տեսնում չում ապագան իրանց Արցախում, իրանք որովհետև Ղարաբաղցին, իրանք պետք է իրանց հողին երանեն։ Իրոք լավ տղս տղա։ Ամեն տղել կացած ենք, այն պատերազմի վաղտա Հայաստան ընկել խոխեքը հարմարվալ չն։ Ես պատկերացրալ չում է Շուշին կը։ Պատկերացրան վեր կա Ստեփանակերտը, բայց Շուշին ընդհանրապես է մտքներավս էլ չհանցկացա։ Գիտեմ։ Շատ դժվար է։ Ամեն օր քինամանք եմ հեռվից նայում մեր մերիջ։ Հույս կա վեր երբևիցե Շուշի կվերադառնաք։ Հա, մինչև Սորոնի։ Վեր կարող է վախտիկյա վեր Շուշին իրոք հայկական նորից մերեին։ Եվ կարելի ասած երազանք էլ է տա, վեշտա հույս մեծ երազանք է։ Հողը, ջուրը, օդը, գիտեմ, ամեն ինչը։ Իհարկե, իհարկե, ինձ էտի հա, մնացածին գիտում չում, ինձ էտի հա, վերասան պատերազմը պրծալա Շուշին, ուժե թորքերին ընտվասամ, ես կարել չում կյամ Ղարաբաղ ու Շուշի մուտան անվեջ, հետո ասամ, չէ, չէ, մինա, Շուշին, կա վեջ, բայց մնացած տղերը կա, գիտամ, Ղարաբաղ օրիշա, իրոք օրիշա։ Մարդիկան գիտում են վերածմս Լիսագոր, ամա օ Լիսագորը թորքերին է, ինչ խոսում, բայց պաստորին հայկական է, ժողովուրդ կան, ժողովուրդը ետ են եկա, ապրում են, փորձում են ապրին, տեսնակ կստացվի։ Պետք է ուժեղ լինել և հաղթահարել ամեն մի փորձությունը, որպեսզի թշնամինել նկատի, որ մենք ուժեղ ենք, ապրում ենք այստեղ։ Մնանք այստեղ, որտեղ Լիսագորը մեր կարիքն ունի, ինչքան շատ լինենք, այնքան էլ ուժեղ։ Այստեղ գիտեն քաղաքացիները, որ ստեղ մարդ չի ապրում, բայց հայտնում եք ասեմ ոնց, որ ստեղ մարդ է ապրում, ասում ենք հա։ Զարմանում են հա, որ ստեղ մարդ է ապրում, ինչ ես կարծում, ինչի համար են զարմանում, չգիտեն դրա համար։ Չէ, որովհետև թուրքերը մոտիկ են մեզանից, գիտեն թե ես գյուղը թուրքերի մոտ է, թուրքերի ձերքին է։ Գիտեն թե վախենում եք ու չեք ապրում այստեղ։ Այո։ Բայց արի ու տես, որ դուք չեք վախենում։ Ոչ, մենք ուժեղ ենք, մենք հայերով, մենք միշտ հաղթելու ենք ու Շուշին վերադարձնելու ենք։ Հաստատ։ Այո։